Ես ես խոստանում եմ, որ բարձր ամբիոնից պաշտպանելու եմ Ադրբեջանի շահերը։ Նույն վարկյանին թռնելու եմ Բաքու։ Ու դուք սաղ գիտեք, որ ես թռա Բաքու ինչա լինելու։ Այո, դրանք ադրբեջանական գյուղեր են եւ պետք է անկլավներ, էքսկլավներ վերադարձվեն Ադրբեջանի։ Тогда мы пойдем мою машину возьмем, а сам черево. Ես ոստիկաններ, ես չեմ հասկանում։ Դրաման չի տալի։ Բասմա դու, չգիտեմ ինչ։ Այս մարդը իր համար կանգնած էր, էլ հո։ Իսկ շուտ մատնության համար դա բան չի հասնում։ Հասնում է, չէ՞։ Ես ամբողջությամբ տեսանյութերն ունեմ։ Եվ ես հիմա ֆիքսեմ, որ այս անձնավորության շուտ մատնության համար վաղը դատեն։ Ես էլ կարող եմ վկայություն տալ, ես ներկայ եմ եղել ամբողջությամբ, այսույն անձնավորությունը նաև տեսանյութերում կա, նույնպես քաշքշում էր, բրդում էր, բայրան ինչու չեք տանում ձեռնաշղթաներով, ես այդ արություն եմ տալիս, իրեն ինչու ձեռնաշղթ, այ ես անձնավորության մասին, եւ ես ամբողջությամբ նկարահանում եմ երկերը։ Հիմա նույնը, վերև եմ պահում, դուք չեք երևում, նույնը անձնավորությանը խնդրում եմ տանեք բաժը։ Ես միատ հիվանդ ունեմ, հի բժիշկ եմ, հեսա կգնամ իմ կենտրոնի բաժին եք, չէ գնում, ես կմոտենամ պարտադիր, հիվանդի ստեր կանունեմ ու բան։ Հիմա ինչու բա այն մյուս անձնավորությանը, կոստյումավորին ինչու չեք տանում, սիրելի, կոստյում, Մարինա։ Ես Հիվանդի սանչել եմ, պտի գնամ տեր կանգնեմ ու գամ բաժին, դրա չեմ կարա, ես մարդու կյանքը։ Այս բոլորության, ինկերներ եմ բոլորության։ Բայց հիմա այն կոստյումավորին, ես ինքս տեսանցում։ Ես գիտեմ իմ գործողությունները։ Բայց ինչու եմ տեսանցում։ Չէ, դե հարային տարածքը ես են եմ նկարում։ Ես սպասում եմ, որ այդ կոստյումավորին նույնպես բերեք։ Թուրքական կուսակցություն Հայաստանում չի բացվելու։ Ովա կանչում։ Հաջան։ Հիմա չէ, որովհետև հիվանդ եմ, բան չէ, ցավտամ, բայց գալու եմ։ Հայ Չախոյան։ Եվ արդյոք ես մեկ էլ նկարեմ այս տարածքը, գնանք։